Մի բան կարող եմ ասել, ես որպես հավատացյալ մարդ, ով ինձ վատ է կամենում, ես իրենց բարին եմ կամենում։ Ով իմ երեխեքի նկատմամբ, ով իմ հարազատներին վատ է ասում, ես իրենց երեխաներին ասում եմ, թող լավ լինեն, անփորձանք լինեն, Աստծո մոտ տեղ ունենան։ Իրանց էլ խելք ու շնորհք տա, որ հիշաչարությամբ չզբաղվեն, այդքան բան։ Պարոն Ղուկասյան, ձեզ որպես հավատացյալ չենք էլի հարցեր տալիս։ Հարցնում եմ ձեր որդու հետ կապված ինչ պատմություն է եղել։ Մեղադրանք են ձեր որդուն Ուրեմն փողոց են կառուցում, թե ինչ են կառուցում, այդտեղից ինչ որ խիբար մի բար բան հավաքում, տանում, թափում են դաշտերը։ Յանի բանը իմ տղես ասել է, տարեք լցրեք այստեղ, ծիծաղի առարկա էլի բան։ Դա էլ արժեք չունի, գին չունի, բան չունի։ Այսինքն դա ինչ է, Բան ինքը ոչ պետական կառույցում աշխատել է, ոչ բան էլ է, դա բանը ոնց ասեմ, դա իրենից արժեք չի դե, զերոյական արժեքի մասին է խոսքը, որոնք թափում են։ Հիմա քելեք գնանք ամբողջ քաղաքի չորս բոլոր նմանատիպ բան է թափած։ Ուղղակի այդպես բան են։ Բայց դա շորթման հետ կապ չունե, պարոն Ղուկասյան, շորթումը այլ բան է, Իրենք էլ չգիտեն դա ինչ է, շորտում նշանակում է պետական կառույցում աշխատել, շորտում կամ ինչ որ մի բան։ Ինքը ոչ պետական կառույցում է աշխատել, ոչ դա իրենից արժեք է ներկայացնում։ Ուրեմն այդ գույքը իրենից ոչ արժեք է ներկայացնում, ոչ բան, դաշտերի թափածի մասին է խոսքը։ Եվ այդպիսի բան, որ միանշանակ ինքը ոչ տեսել է, ոչ քննարկել է, ոչ խաբար է, ոչ էլ այդպիսի բան կա։ Հերթական գործ կարելու բանը, Պարոն Ղուկասյան, քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամները, Գյումրեցի նաև պատգամավորները իշխանության, ասում են, որ թող գլուխը կախ աշխատի Վարդան Ղուկասյանը, և եթե որդին հանցագործ է, քաղաքապետ լինելը դրանով չի փրկվում, էլի։ Ուրեմն ես դրանց չեմ ուզում հակադարձել, որովհետև դրանք այդքան արժեք չունեն, դրանք ճանաչվածություն չունեն, դրանք ընդհանրապես չենք է ճանաչում դրանց։ Ես այդ քաղաքի ամեն երկրորդ տունը, երրորդ տունը ճանաչում եմ։ Ես դրանց չեմ է ճանաչել, պատահական ծլել են։ Հիմի սպասեք կնայենք, այդպես պատահական է կգնան։ Հիմա դրանց պետք է ես հակադարձեմ։ Դրանք հիմա արժե դրանց չեմ էլ ճանաչում, ով է այդ Պալյանը, ով է քաղաքի ինչ են եղել դրանք, որտեղ ինչ են արել, ով են, ինչ գոյություն ունեն։ Դե հիմա դիտավորյալ հանձնարարական են ստացել, որպեսզի ինձ շարքից հանեն։ Ես դրանց հետ իրանք ասեն, ես պատասխանեմ բան, բայց այդ հաճույքը ես իրենց չեմ պատճառի, որովհետև իրենք այդքան հարգանք չունեն, այդքան քաշ չունեն, և իրենք այդ քաղաքում 1000 հոգանոց բան են, մարդիկ են, ամբողջ այդ պետական կառույցները իրանց ձեռքին է, իրանք 1500 ձայն ունեն, դիմացը կապրենք կտեսնենք, այդ ձայներն էլ որ հավաքել են, այդ ձայներն էլ բոլորս տեսանք, թե ինչքան գումարներ բաժանեցին, ինչքան դրսից մարդ բերեցին, գրանցել տվեցին ու ընտրությանը մասնակցեցին, դուք առկա եք եղել այդ օրը, տեսել եք, թե որ այդ ձայները իրենց ձայները չի, իրանց սարքած, պդդեցրած, հասկացար, այդ ամեն ինչը կազմակերպված, գումարները բաժանած, տեսաք, թե մի մարդուն 60,000 դրամ գումար են բաժանել, դուք եք նկարահանել, մեր մոտ էլ այդ փաստերը կա։ Ես այդ ձայները և կասեի Նիկոլ Փաշինյանին, որ այլ մարդիկ ընտրեն, այդ թիմը, իրա թիմը, իրեն խայտառակում է, այդքան բան։ Հուշում եք, որ նոր ընտրություններում նոր մարդկանցով գնա ինքը։ Հա, իրեն խորհուրդ եմ տալիս, որ այդ թիմը իրեն վարկաբեկում է, այդտեղ բան չկա։ Եվ մի բան ասեմ, որ եթե ինքը նստած տեղը խորհրդակցության ժամանակ իր այդ տղու անունը ինչ է, գլուխը մեծի անունը ինչ է, Կարեն Սարուխանյանը։ Հա, դրան որ ասենք պատկերացրու, ուղարկում են նարկոդիսպանսեր, որ ու ասում են, որ ինքը նարկոման է, էդի քնած է սաղ, իրանից ինչ, ասում են դաժե պառնո է գնացել, թռել է տակը ջուր չի եղել, ինքը ոտն է ջարդել։ Հիմա դրա խոսքերը ես բան ասեմ կամ դա երկու խոսք խոսում է, երրորդ դնում է ոստիկան միլիցիա, դա է, ու պրիտով էլ խոսալու տոնը նա է։ Ահա, այսպես է խոսում, չգիտեմ էլ դա ինչ տոն է, որտեղից է սովորել։ Դրա հայոց չեմ ուզում այդ տղայից խոսած, այդ տղեն ծիծաղելի առարկա է, կամ են մնացածներն էլ չեմ ուզում ասել, սպասեք, կգա, всему своё время։ Հիմա դրանք ով են, որ ես դրանցից խոսեմ, ամոթել է։ Ես իրենց ռեյտինգն եմ բարձրացնում, հեռու տարեք դրանից։ Ես սխալ եմ հիշում, որ դուք 2018-ին ՔՊ-ին ոնց որ թե աջակցում եք, չէ՞, 18-ին։ Ես երբեք, լսի, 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 աղջիկ ջան, լսի, քո ուշքը միտքը դե բառն է, մերժի Սերժին, չէ՞։ Հիմա դե լսի, հիմա լսի։ Դե լսի ասեմ։ Հիմա լսի ասեմ, հարց ես տվել, ախր դու հարց ես տալիս ու իմ տեքստ է պատասխանում ես, տվել ես, հետո պատասխանում ես։ Շտկում եմ, ասում եք, քո ուշքը միտքն է, ասում եմ, ուրեմն ես դեմ եմ եղել նախկին իշխանությանը, և դրա համար Նիկոլ կլիներ, Պողոս Երվանդյան կլիներ, չգիտեմ, ով ուզում է լիներ, հասկացար, նա անցնելու էր։ Հասկանալի է, նա անցնելու էր։ Սա ոչ թե Փաշինյան Նիկոլը այդքան ձայներ ունի, այլ նախկինների ատելությունից ժողովուրդը ուզեցել է պրծնել եւ ընտրել է Նիկոլ Փաշինյանին, այդ բոլորը լավ գիտեն, իրանք էլ լավ գիտեն։ Հիմա դրանք բերել ինձ ասել, դե գիտեք ինչ կա, ՔՊ-ին պաշտպանեցիք, ես արեցիք, այն արեցիք, ես ընդհանրապես ՔՊ-ի վարքագիծը տեսնելով երբեք չեմ իրեն պաշտպանի ու չեմ էլ պաշտպանի, եւ իրանք ուրախ են, որ ինձի պես տղեկը դառնան իրանց կառույցին, ու մի խոսքով ես դեմ եմ եղել նախկին իշխանությանը։ Ուղղակի հիմա ոնց որ թե ձեր ատելի նախկինները ոնց միացան ձեզ, էլի, որ դուք քաղաքապետ դառնաք։ Այդ ձեր ատելի դուք այդպես ուզում եք, այդպեսի հանձնարարական եք ստանում, որ ձեզ այդպես ասեմ, որ ինձ կապեն նախկինների հետ, ամբողջ քաղաքը գիտի, որ ես նախկինների հետ կապ չունեմ, ուղղակի 4-ի մեջ հարգել եմ Ռոբերտ Քոչարյանին, ուղղակի, թե չէ ես ընդհանրապես նախկինների հետ կապ չունեմ, հետո մենք երևանյան խաղերին, այս քաղաքական խաղերից շատ հեռու եմ ես։ Ես օբյեկտիվ, ուղիղ, ճիշտ խոսող անձնավորություն եմ։ Ինչ իմ սրտից կա, ես դա ասում եմ։ Տալիս եւ մի հարց է, դատանը ձեր նկատմամբ 5 միլիոն դրամ գրավ կիրառեց։ Ձեզ համար դա մեծ գումար է, թե հեշտությամբ կվճարեք այդ գումարը։ Աղջիկ ջան, ուրեմն ես ուշադիր լսի քեզ ասեմ։ Ես այնքան հարգանք ունեմ։ Հիմա որ աշխարհի որ երկիրը զանգեմ ու ասեմ ինձ 500,000 դոլար է պետք, 50,000 դոլար է պետք, 2 րոպե հետո կգա դա Ղուկասյանին, լսի, Ղուկասյանին բերեն կտան։ Հետո ես փոքրուց աշխատել եմ, գիշեր ցերեկ մեր եղբայրներով ամբողջ քաղաքը գիտի։ Լսեք, Գյումրին այնպիսի մի քաղաք է, որ անգիր մեկը մյուսին ճանաչում է։ 5 անգամ, 6 անգամ քաղաքապետ ընտրվի մեկը, 2 անգամ ազգային ժողովի պատգամավոր։ Ու ընդհանրապես աշխարհում մի բան կա, եթե մեկը աշխատել է, դրանից հետո չի ընտրվում։ Դուք չեք տեսնում, որ նման օրինակ Հայաստանում եւ շատ երկրներում չկա։ Այսինքն դուք զգում եք, որ եթե ես ինչ-որ մի բան արած լինեի ձեր ներկայացրած ձևով, ուրեմն ես ընդհանրապես չէի ընտրվի։ Հիշեք, ընտրվելու եմ, ինչքան առաջադրեմ, այնքան անցնելու ենք։ Սա հիշեք։ Պարոն Ղուկասյան, դուք ասում եք, որ ձեր որդու Խփելը դուք եք խփում, մենք չենք խփում։ Պարոն Ղուկասյան, հարցս հնչեցնում, էլի դուք միշտ հիմա ասում եք, որ ձեր որդու նկատմամբ ըստ էության քաղաքական հետապնդում է։ Միանշանակ։ Հիմա միանշանակ։ Կթողեք հարցս ավարտեմ։ Մինչև այս էլ ձեր որդին գաղտնիք չէ, եւս մի շարք քրեական պատմություններով է հայտնի, մեղադրյալի կարգավիճակ է ունեցել, բա դա ինչպես Ասեմ ձեզ, ասեմ ձեզ։ Ուրեմն արդեն 4-րդ անգամն է իմ որդու ստանում, պահում են ու բաց են թողնում, որ փաստերը իրականությանը չի համապատասխանում։ Իմ որդիս կրակն է ընկել իր հոր ձեռքը, որ ասենք իր հերը չի գնում պետության հետ, հասկացար, համագործակցության ու ներքին կարգով ստուգած չի դառնում, այլ պաշտպանում է ժողովրդի հայրենիքի շահերը։ Դրա համար ոչ, միանշանակ այդպես է եղել։ Ինչ բոլոր գործերը բացեք նայեք։ Բաց են թողել, ասել են, փաստերը չկա, անհիմն է եւ այսպես։ Եւ էս էլ նույնությամբ։ Դրանից առաջ 7 ամիս տարան պահեցին նորից նույնությամբ։ Դրանից հետո հազարումի ձևի բոլոր դուք ինչ բարձրաձայն ասեցիք, վերջում տակը մնացիք։ Մինչև 2018-ը մեղադրյալ չի եղել ձեր որդին։ Այո, հենց այդպես ասում եմ, հենց ինչ որ ասում եմ այդպես։ Հետո մյուսն ասեմ, երբ որ տեսնում են քաղաքը խախանդ է, ուրեմն հadoop պետությունը կռիվ է գցում ջահելների մեջ, որպեսզի դրանց մեջ քաղաքական իր գործունեությունը ծավալի։ Գյումրին այնքան խաղաղ ու հանգիստ է։ Մի հատ ով է դուրս եկել, մի հատ դուրս պրծուկ եմ կա, նորից էլի ասել է Գյումրիում հանցագործություն, չգիտեմ ինչ բան, էս կողմ, կողմ դες բաներ ասում, էլի պատվեր են ստացել։ Ուրեմն Նապոլեոնը վախենում էր ոչ թե 100 լսի աղջիկ ջան։ Նապոլեոնն ասում էր. ես երկու լրագրողից ավելի շատ եմ վախենում, քան 100,000 բանակից։ Այսինքն ինչ ուզենաք կներկայացնեք, սպիտակը սև կներկայացնեք, սևն է սպիտակ կներկայացնեք։ Հիմա մենք ինչ ենք, ձեր ձեռքը կրակն ենք ընկել։ Հիմա որ ձեզի դատի չենք տա, ես մեղավոր եմ ընդհանրապես։ Ես դատի տալ չեմ սիրում։ Հիմա այնքան բաներ կա, որ ներկայացնում եք, դրանից հետո պիտի դատի տամ, որ ձեզանից բան անեմ։ Հիմա ես դա չեմ սիրում, դատի չեմ տալիս։ Դուք էլ պիտի չափ անցնի, գիշեր ցերեկ Ղուկասյանի վրա շարով տաք։ Հարցս բայց այլ էր։ Դե ասեցի ոչ, սարկացեղ է ամեն ինչ։ Նսեք ու կզգա։